Երկիր մեդիայի եւ ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Բարի երեկո։ Վաղուց մեր մամուլն այսքան երանության մեջ չէր եղել, որքան այս 1 ամսվա ընթացքում, սակայն ոչ մեկի մտքով չանցավ շնորհակալություն հայտնել Տիգրան Սարգսյանին, ով այսչափ նյութ տվեց մեր մամուլին։ Ով է լինելու հաջորդ վարչապետը, ովքեր են լինելու նախարարները, ով է ընտրվելու ազգային ժողովի նախագահ եւ այսպես շարունակ։ Թերթերի եւ կայքերի հավաստի աղբյուրները ժամում 60 կանխագուշակում արագությամբ սլանում էին ներքաղաքական դաշտում։ Բայց ժամանակն է դուրս գալ էքստազից։ Ամեն ինչ արդեն պարզ է։ Միայն պարզ չէ, թե ինչ կփոխի այս ամենը մեր երկրում։ Հետևեք մեզ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Ուղիղ 1 ամիս առաջ հրաժարական տվեց վարչապետ Տիգրան Սարգսյանը եւ այդ հրաժարականին հետեվեցին բուրըն փոփոխություններ, նշանակումներ, վերանշանակումներ, մի խոսքով ակտիվ գործընթացներ։ Այդուհանդերձ դեռ պարզ չէ, ինչ պատճառով արվեց այդ հրաժարականը եւ ինչ նպատակով են արվում այս փոփոխությունները։ Հարցը, կարծում եմ, համալի է։ Մի կողմից բարդ, բայց մի կողմից էլ շատ պարզ։ Պարզային իմաստով սկսեմ պարզից։ Պարզ այն իմաստով, որ այն, ինչ մենք անվանում ենք գործընթաց, դա դժվար է կոչել գործընթաց, որպես այդպիսին քաղաքական ենթատեքստ դնելով այդ բառի իմաստի մեջ։ Սա ավելի շատ ուղղակի դեմքերի փոփոխություն է կամ փոխատեղումներ են, հա, որոնք ըստ էության ուղղված են, եթե մենք սա համարենք փոփոխություն, ապա սա փոփոխություն է ուղղված այն բանին, որ համակարգում հանկարծ փոփոխություն տեղի չունենա։ Հա, այսինքն սա կոսմետիկ, իմիտացիոն, այնպես ինչպես մեր ուրեմն Հայաստանում եւ ընդհանրապես հետխորհրդային պետություններում գործող համակարգերին բնորոշ է, որ ասենք որոշակի փուլերում նրանք գնում են այսենց ցուցանակների փոփոխության, ֆասադի փոփոխության, դեմքերի փոփոխության, անձերի փոփոխության մի պարզ պատճառը, որ ամբողջականությունը համակարգի, հա, եւ ֆունկցիոնալ կարողությունները համակարգի իբրև թե չխախտվեն, չխանգարվեն եւ ոչինչ չփոխվեն։ Պարոն Մեհրաբյան, եթե փոփոխությունները զուտ դեմքերի էին, ինչով է պայմանավորված այդ փոփոխությունների ընդմիջումներով, մեծ պարբերականությամբ եւ դաթարներով կատարումը։ Դա իսկապես խոսում է այն մասին, որ ՀՀԿ-ում կադրային սով է, թե մեկ այլ բանի մասին է կայ։ Գիտեք ինչ, կադրային սով ես չէի կարծի, որ չէի ասի, որ կադրային սով է այն իմաստով, հա, կադրային ներկայիս ընդունված չափանիշի իմաստով, հա։ Չեմ կարծում, որ այնտեղ սով է, ի վերջո մենք տեսնում ենք, որ եթե ասենք թե Հովիկ Աբրահամյանը դառնում է վարչապետ, ասենք մեր ազգային ժողովի բազմաթիվ կարկառուն պատգամավորներ, հա, պատգամավորներ են, ապա ոչ մի կադրային սովել չի կարող լինել ուղղակի։ Ում կուզենան կնշանակեն։ Ընդդիմության գործելավոճը չմիանալ, չհամագործակցել իշխանության հետ եւ չկոալիցիայի մաս չկազմել, ինչպես եք գնահատում։ Այս իրավիճակում դա ավելի շատ վնասեց մեզ, թե օգնեց։ Ընդդիմություն ասածը, եթե մենք ընդդիմություն ասելով հասկանում ենք պարլամենտական ընդդիմությունը, դա ընդունված էր կոչելու քարյակ, իսկ մեր քաղաքական գործիչներից մեկի բնորոշմամբ էլ, չգիտեմ ինչու, հրաշալի քարյակ, ապա մենք ոչ մի հրաշք էլ չտեսանք, քարյակ էլ չտեսանք։ Պարզ ասած, մենք գործ ունենք խորհրդարանում մի հրաշալի կամ ոչ հրաշալի մի վեցյակի հետ, որը հենց այդ համակարգի բաղադրամասերն են, հա, որոնք կատարում են տարբեր ֆունկցիաներ մի նպատակով, որ քաղաքական համակարգի անձեռնամխելիությունը պահպանեն, այսինքն աջ եւ ձախ ձեռքերն են նույն համակարգի ունենալով նույն, այսպես ասենք, գլուխը։ Ընդդիմություն ասացի վերաբերյալ ցանկացած հույսեր, որ կարող է հասարակությունը կապել, թե դա կարող է ինչ-որ ձևով հասարակության շահերի հաղորդակը դառնալ, դրանք միանգամայն անհիմն են եւ սին։
Այս մեկ ամսվա ընթացքում ամենածանրը եւ թերևս ամենահետաքրքիրը լրատվամիջոցների աշխատանքն էր, լրագրողների, որովհետեւ օր չէր լինում, որ հավաստի աղբյուրներին հղում անելով նշանակումներ եւ պաշտոնակությունների մասին, նշանակումների եւ պաշտոնակությունների մասին լուրեր չտարածվեին. Մամուլի աշչապ ակտիվությունը ինչով է արդարացվում եւ արդյոք դա արհեստական թե իրական ակտիվություն էր? Գիտեք ինչ, երկուսն էլ կար այստեղ, թե արհեստականն էլ կար, բայց նաև հետաքրքրությունն էլ կար, այն իմաստը, որ Հայաստանում քաղաքականությունը և քաղաքական պրոցեսներն ընկալվում են անձնավորված, հա, և անձերին տրվում է շատ որոշակի նշանակություն, հա, այլ հարց է, թե դա հիմնավորված է թե ոչ, բայց այնուամենայնիվ անձնավորված է այդ ընկալումը, հետևաբար եթե խոսք պետք է գնար մի շարք հայտնի անձանց ուրեմն հետագա աշխատելու կամ չաշխատելու մասին, դա հանրության մոտ հետաքրքրություն էր հարուցել եւ այդ հետաքրքրությունը սպասարկելու համար տարբեր լրատվամիջոցներ իրենց հասու մեթոդներով, հա, հավաստի կամ ոչ հավաստի աղբյուրներից, որոնց մի մասը հաստատվեց, մի մասը իհարկե չհաստատվեց, այդ հավաստի աղբյուրների տեղեկությունների մասով եւ փաստորեն այդ աժիոտաժի տպավորություն, այդ մեդիա աժիոտաժի տպավորություն այնուամենայնիվ կար, այդտեղ ես ձեզ հետ համամիտ եմ, բայց էլ եմ ասում, դա բերենք ինչ-որ տեղ հանրության իրական շահերի հետ կապելու առումով, այստեղ չի կապվում, իհարկե հետաքրքրասիրությունը հանրության բավարարվեց այդքանով, հա, այսպես ասեմ։ Քիչ էին նաև վերլուծական հոդվածները և ներկայացնեմ ձեզ մի ուշագրավ հատված Առավոտ ԵՄ-ից։ Իրականում օլիգարխների մի խումբ խնդիրներ ուներ նախորդ կառավարության հետ, ցանկանում էր ունենալ նոր վարչապետ կամ գուցե նոր նախագահ իր բիզնես շահերը լավագույնս իրագործելու համար։ Ենթադրենք դա նրան հաջողվում է։ Որն է այստեղ, ասացեք, խնդրեմ համակարգային փոփոխությունը եւ ինչու են այդ խմբի փոչից բռնած քաղաքական ուժերը կարծում, որ որևէ մի խումբն ավելի լավն է, քան մյուսը։ Եվ դեռ դյուրահավատ մարդկանց ականջներից լապշա են կախում, թե ինչ որ մի խումբ պայքարում է ոչ թե իր սեփական շահերի եւ այլ համընդհանուր արդարության եւ երջանկության համար։ Համաձայն եք գնահատականի հետ եւ այդ պարագայում ով պետք է մտածի հանրային շահի մասին։ Ուրեմն հանրային շահի մասին, այո, պետք է մտածեն սկզբունքորեն, հա, պետք է մտածեն քաղաքական ուժերը, բայց մենք տեսնում ենք, որ եթե չեն մտածում, մեզ մոտ մենք տեսնում ենք քաղաքական դաշտ կոչվածը, դա ուղղակի քաղաքական աշխատանքի իմիտացիա է, դա էլ ունի իր հիմքերը, Հայաստանում բիզնեսը եւ քաղաքականությունը սերտաճած է, եւ որպեսզի դու ունենաս բիզնես, դու պետք է լինես քաղաքականության կողքին կամ մեջ, հա, խոսքը իհարկե մի քիչ գոնե այսպես ասենք պատկառելի մասշտաբների մասին, հա, էական, այսպես ասենք, եւ եթե դու քաղաքականության մեջ ես, այդ քաղաքականությունն էլ մյուս կողմից վերածում ես բիզնեսի, այսինքն այդ սերտաճածությունն էլ հենց բերում է դրան, որ մենք ունենք փաստորեն դեֆորմացված բիզնես, հա, եւ դեֆորմացված քաղաքականություն, ասենք Ջորջ Սորոսը ժամանակին բիզնեսի եւ քաղաքականության այդ սերտաճումը կոչվում էր արյունապիղծ կապ, հա, հիմա հայկական, ուրեմն քաղաքական, հայաստանյան քաղաքական դաշտում մենք գործունենք այս արյունապիղծ կապի բոլոր դրսևորումների հետ իրենց ամբողջ սարսափելիության, եւ բնականաբար մենք ունենք, այո, օլիգարխիկ իշխանություն եւ օլիգարխիկ ընդդիմություն փաստորեն։ Անդրադառնանք ազգային ժողովին, որտեղ ինչպես ԱԺ փոխոսնակն է բնորոշում, նոր իրավիճակ է ստեղծվել։ Որն է այդ նոր իրավիճակը, եթե ինչպես նայում ենք, ՀՀԿ-ն թե կուզ մենակ մնալով կարողանում է ամբողջությամբ վերահսկել եւ ուղղորդել գործընթացները, եւ արդյոք հնարավոր է իրավիճակ կամ գործողությունների այնպիսի շարք, որը կստիպի ՀՀԿ-ին գոնե հաշվի նստել մյուսների կարծիքի հետ ազգային ժողովում։ Երբ ձևավորվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, հանրապետական կուսակցությունը ստացավ այնքան տեղեր, որ նրան ի սկզբանե կոալիցիան պետք չէր։
Դրանից առաջել էր դա այդպես, հիմա էլ է դա այդպես, եւ կոալիցիա ստեղծելը դա ինքնին արդեն իսկ արհեստական էր. Այսինքն այստեղ պատասխանատվությունը լղոզելուն ուղղված դա մի քայլ էր եւ ոչ ավելին. Այսինքն զուտ քաղաքական իմաստով դա որևէ իմաստ իր մեջ չէր ներառում, հա? Քաղաքական այն սուբյեկտները ազգային ժողովում, ովքեր իրենց չէին կոչում անդիմություն, այլ ինչ հակաքաղաքագիտական տերմիններով ասեք, որ չէին կոչում, այլ ոչ իշխանություն, այլ ընտրանք, չգիտեմ, եւ այլ բաներ, որոնք ասենք քաղաքագիտական դասագրքերում բացակայում են, ու եթե դուք քաղաքագիտության քննություն հանձնեք ու նման բառեր արտասանեք, ձեզ երկու կնշանակեն, բայց մեր ազգային ժողովում դա հնչում էր եւ մեր մամուլն էլ դա, ասենք, արտացոլում էր հենց այդ տերմինաբանությամբ, փաստորեն այդ, այսպես ասենք, այդ ֆոկուսների ժամանակն անցավ։ Մենք տեսանք, որ այդ ամենը ուղղակի կոպեկի արժեք չունի եւ ընդամենը միտված է եղել հանրությանը միտումնավոր, ուրեմն մոլորության մեջ գցելու։ Եվ ցավոք սրտի, մենք եթե մինչև 2011 թվականն ունեինք համաժողովրդական շարժում, մենք ունեինք ընդդիմություն, իրական ընդդիմություն, այդ ընդդիմության, ուրեմն, այսպես ասենք, մեծ ջանքերի շնորհիվ էր, որ ստեղծվեց այս իրավիճակը, երբ տեղի ունեցավ փաստորեն գործարք օլիգարխիայի մի մասի հետ, եւ մենք ունեցանք այս ողպալի պատկերը, որ մենք փաստորեն ընդդիմադիր դաշտում, մենք ունենք այսօր վակուում, քաղաքացիական, ուրեմն, շահը այսօր անտեսված է, չի սպասարկվում որևէ քաղաքական ուժի կողմից, քաղաքական դաշտի սպեկտրի որևէ հատվածի կողմից, եւ կարծում եմ, որ ներկա իրավիճակում փաստորեն քաղաքացիներին մնում է միայն մի բան՝ ինքնակազմակերպվել, չկա ուրիշ ճանապարհ, մոռանալ, որ մենք ունենք քաղաքական դաշտ, որպես այդպիսի, մոռանալ, որ այդ քաղաքական դաշտը կարող է իրեն ինչ-որ հարցով օգտակար լինել, ուղղակի ելնելով զուտ իր պարտքի զգացումից։ Պարոն Հրաբյան, ի վերջո այս փոփոխությունները լինեն կոսմետիկ թե էական, ինչպես նաև սահմանադրական բարեփոխումների հայցակարգի հրապարակում այս ամենի ֆոնին, Սերժ Սարգսյանի հավաստիացում խոստումները երրորդ ժամկետի մասին չմտածելու վերաբերյալ, ուղղված են եւ միտված են դեպի ընտրություններ 2017 թվականի ընտրությունը։ Ինչ պետք է անել, որ մինչև այդ ընտրությունները իրավիճակ փոխվի եւ ընդհանրապես հնարավոր համարում եք իրավիճակի փոփոխություն։ Թե ամեն ինչ հունով այսպես կգնա։ Անշուշտ ես հնարավոր եմ համարում իրավիճակի փոփոխությունը, ավելին ասեմ, խիստ ցանկալի եմ համարում իրավիճակի փոփոխությունը, եւ դրանից էլ ավելին ասեմ, ուղղակի Հայաստանի ժամանակն է, որ Հայաստանի քաղաքացիները գիտակցեն, որ այսպես շարունակել այլևս անհնար է, մենք պարզապես պետություն ենք կործնում, դրան դեռ 3 տարի կա, թե 3 տարի հետո ինչ կլինի, այս խոստումներից որը կհիշվի, որը չի հիշվի, ի վերջո քաղաքականությունն էլ այնպես է, որ սկզբից ասում ես ինչ պետք է տեղի ունենա, հետո որոշ ժամանակ անց պետք է բացատրես, թե ինչու դա տեղի չունեցավ, դա ինչ-որ հնարք է, որ խորտ չէ քաղաքականությանը, եւ հետեւապես ամեն ինչը հալած յուղի տեղ ընդունել պետք չէ այստեղ։ Ի վերջո ամեն ինչ արվելու է այնպես, ինչպես կթելադրի տվյալ պահի իրավիճակը, կամ կպարտադրի տվյալ պահի իրավիճակը, այսինքն մենք նախև առաջ պետք է ինքներս ձևակերպենք, թե իսկ մենք ինչ ենք ուզում, մենք ինչ ենք ուզում, եւ այդ մեր ուզածի համատեքստում իշխանական համակարգի տարբեր սուբյեկտների ուզածը որքանով է համահունչ եւ որքանով է հակասում։ Եթե համահունչ է, խնդրեմ, եթե հակասում է, կներեք, բայց այդ ժամանակ, որպեսզի քաղաքացիական հասարակություն ինքը գործոն դառնա, այսպիսի ատոմիզացված իրավիճակում դա մենք տեսնում ենք, որ դա անհնար է։ Այսինքն քաղաքացիական հասարակության մեջ պետք է այդ քաղաքացիական գիտակցությունը բարձրացվի, քաղաքացիները պետք է սահմանադրության մեջ են ամենագլխավոր կետը, որ իշխանությունը պատկանում է քաղաքացուն, իրենք են իշխանությունը, այս մարդիկ ընդամենը վարձու, հա, աշխատողներ են, որոնց մենք վարձում ենք ընտրությունների ժամանակ մի բանի համար, որպեսզի նրանք
սպասարկեն մեզ եւ մեր շահերը մինչեւ հաջորդ ընտրություններ երբ որ մենք կտեսնենք նրանք լավ են ծառայել թե ոչ ըստ այդ էլ կորոշենք վերընտրենք թե ասենք ստեսություն գնացեք ապրեք ձեր մասնավոր կյանքով եւ դրա համար մենք նրանց վճարում ենք հարկեր այս դիտակցությունը պետք է լինի այսինքն հայաստանի հանրապետության քաղաքացին պետք է լինի այս խաղի օրենքների թելադրողը խաղի վարողը Եվ գլխավոր խաղացողը այդ ժամանակ մենք կունենանք այն պետությունը, որից մենք ոչ թե արտագաղթում ենք, հա, որի մասին մենք բամփասում ենք, որի մասին մենք, չգիտեմ, հուսահատվում ենք, ասում ենք երկիր չի, ոչ, մենք ենք այդ ամենի տերը։ Դուք հարցնում եք, իրավիճակ կփոխվի թե չէ։ Կփոխենք, կփոխվի, չփոխենք, չի փոխվի։ Իրան-իրան երկնքից իջած լավ իրավիճակ մոռացեք, չի լինելու։ Բարևձեզ, պարոն Շինյան։ Ուղիղ 1 ամիս առաջ հրաժարական տվեց վարչապետ Տիգրան Սարգսյանը եւ այս 1 ամիսը բավական բուրդ իրադարձություններով ու գործընթացներով էր հարուստ, նշանակվեց նոր վարչապետ, կառավարության անդամներ, ընտրվեց ազգային ժողովի նախագահ, սակայն կարծում եմ կհամաձայնեք, որ այդ բոլոր փոփոխություններն ավելի շատ կոսմետիկ բնույթ էին կրում եւ ըստ էության ոչինչ չփոխեցին։ Այդ պարագայում ի՞նչն էր պատճառը եւ ի՞նչն էր նպատակը այդ փոփոխությունների։ Ինձ թվում է ճգնաժամի խորությունը եւ դրա ֆոնի վրա քաղաքացիների սպասելիքները ուրեմն ստեղծեցին մի իրականում քաղաքական վիրտուալ սպասումների մի աշխարհ, որը հիմնավորված չէր, ասեմ ինչ հիմնավորված չէր։ Սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության, որով բոլոր դեպքերում երկրի նախագահը հաստատ առաջնորդվում է, վարչապետի այդպիսի դերակատարություն չունի։ Ոչ էլ այդ կաբինետի, այնպես որ կարծում եմ հակասություն սրա մեջ էր։ Այսինքն սահմանադրական վերապահումները, իրավասությունները վարչապետի եւ նախարարի ներառումով գերագնահատվեցին։ Այդուհանդերձ կարծում եմ կհամաձայնեք, որ այդ կտրուկ փոփոխությունները իսկապես սպասելի են եւ գոնե սկզբում ժողովրդի մեջ ոգևորություն առաջացրեցին։ Նախագահի բնորոշմամբ բոլորի վստահությունը, բոլորի համար ընդունելի կառավարությունը ձևավորվեց եւ այն ինչպես է հասնելու ժողովրդի վստահությանը։ Իշխանության վերին օղակների համար հաստատ ստացվեց, որտեվ իրենք են կոմպրոմիս կազմակերպողը, իրենք են կոնսենսուսի եկողը եւ իրենք են հաշվարկանողները, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար չեղավ, որը փոփոխություն է ուզում, առաջին ուզում արդագաղթի կասեցում, երկրորդն ուզում է հավանաբար արդարություն եւ հավասարություն, եւ սրանք չեղան, այնպես որ այստեղ նայած ինչպես ենք մենք գնահատում դրա համար, բայց նախագահը շահեց ինչո՞ւ, ես դա առիթ ունեցել եմ ասելու, երբ որ քաղաքացիական ընդվզումը, այդ շարժումը, ընդվզում է դա, 2 տարի է գրեթե, չէ, այն բուտիկներ եւ այլն, այդ շրջանից սկսված մինչեւ դեմեմ այս կամ այն կերպ չի հանգստանում եւ որոշ հաջողություններ անընդհատ գրանցում է, թեկուզ փոքր, եւ դրան երբ որ քարյակի այդ դաշինքը ձևավորվեց կամ դաշինքի նման մի բան, ուրեմն գործող վարչակարգը փագուղի մտավ։ Եթե բարգավաճը չմտներ քարյակի մեջ, խնդիրը այդպես չէր սրվի։ Եվ այստեղ ինձ թվում է քաղաքական եւ տնտեսական օլիգարխիան Հայաստանի, որը երկրի իրական տերն է, որոշեց փոփոխություն անել եւ զոհ տալ վարչապետին, քանի որ քննադատության թիրախներ վարչապետն էր։ Ես դա ժամանակին առիթ եմ ունեցել, ասել եմ, վարչապետի փոփոխությունով ի՞նչ է փոխվելու, ի՞նչ է այդպես ուրճացնում հարցը, բայց իրենք թիրախավորեցին։ Եմ մարտավարական իմաստով անշուշտ նախագահ շահեց։ Պարոն Շինյան, թեմայի առնչությամբ տարբեր մամուլում տարբեր հրապարակումներ եղան եւ առհասարակ կարելի ասել, որ այս մի ամիսը մամուլի համար եւ ընդհանրապես լրատվամիջոցների համար բավական բուրն էր։ Ինչպես է գնահատում այդ չափից դուրս ակտիվությունը եւ անընդհատ ակտիվ լրահոսի վրա, զարկերակի վրա անընդհատ ձեռքը պահելը։ Դա արդարացված է, արդարացի է կամ անընդհատ ինչ որ գուշակություններ անել է, ով որտեղ կնշանակվի։ Դա ինչ նպատակի հետ է դա։ Դա ի՞նչ կա։ Ես վստահ եմ, որ մամուլը, այսպես ասենք, երևի թվեր վստահ չեմ կարող ասել, բայց 80-20%-ի հարաբերակցությամբ 80%-ը տակացվել է։ Այդ լրատվամիջոցները տերեր ունեն եւ այդ տերերը ամենևին աղքատները չեն, չէ՞, այսինքն միջոցներ չունեցողները, որոնց համար չափազանց կարեւոր էր այս
վիճակի առաջացումը, որտեղ որոշ մասը հավանաբար շահել է նաև պաշտոնների նշանակումներով կամ հակառակորդներին գահանգեցնելով, եւ միաժամանակ ուշադրությունը հասարակության շեղվեց, հազար մի բաներ շեղվեց եւ բոլորը կենտրոնացան վարչապետի փոփոխության եւ կառավարության կազմի վրա, եւ սա հակին ժամանակ իներցիա կգնա։ Այսինքն փակուղային վիճակը հաղթահարվեց կամ գոնե հետաձգվեց, այնպես որ ուզում եք ասել չափի շատ կարևորվեց այս նշանակումները։ Վստահաբար, չափի շատ, որովհետև վերջին հաշվով այդ սպասելիքները որ կան, մենք եթե հասկանում ենք քաղաքական գործընթացը, գիտենք որ քաղաքական գործընթացը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության Սահմանադրական կարգով եւ իրական գործընթացը, որ իշխանության հիմնական լծակները Բաղրամյանում է կենտրոնացված, չէ՞ նախագահական նստավայրում է, եւ այստեղ եւ ազգային ժողովը, որտեղ երկիր ավտորիտար ռեժիմի այսպես պայմաններում աշխատում, եւ կառավարությունը չունեն այդ իրավասությունները, ոչ սահմանադրորեն, ոչ էլ գործնականում, այնպես որ այստեղ այս գործընթացը գնաց։ Լավ, ներկայացնեմ մամուլի հրապարակումից մեջբերումներ, ուրեմն լրագիր ԵՄ-ը գրում է. Հայաստանի նոր կառավարությունը երևի թե կարելի է գնահատել գզրոցից հանված կամ սևորվա համար պահած կառավարություն։ Միայն թե պարզ չէ, թե ում սևորն է այդ կառավարությունը խորհրդանշում։ Փոխարենը պարզ է, որ այս կառավարությունը հաստատ խորհրդանշում է Հայաստանի սևորը, թեկուզ այն պարզ պատճառով, որ Հայաստանում նորի անվան ներքո փաստացի ձևավորվում է մի հին կառավարություն և մի խառնածին։ Նորը լավ մոռացված հինը սկզբունքով կառավարություն ունենք, և ինչ կարող ենք սպասել այդ կառավարությունից։ Ես ասեմ, ես նախ եթե մենք ուզում ենք քաղաքական գործընթաց հասկանալ, այդ գնահատականները, ածականները դնենք կողքի, մենք պետք է երկրի իշխանության եւ ուրեմն քաղաքական վարչակարգի ախտորոշումը, որ չի ստացվում, լավ չի ստացվում կամ ուրեմն այս տեսանկյունից, որ նայում ենք, ես կարծում եմ նախագահը իր առջև խնդիր է դրել մոբիլիզացիոն, ուրեմն իրավիճակ առաջացնել եւ ինչ որ բան փոխել, հիմա կստացվի թե թե դա չգիտեմ, որտեւ ֆինանսների նախարարության ամենաակնառուն դա է եւ ուրեմն հարկային եւ մնացած այս մարմինների համատեղում մի նախարարության մեջ ինձ մտածել է տալիս, որ ռեսուրսների կենտրոնացում է լինում, ու մարդիկ մեկնաբանում են, որ դա օլիգարխային ձեռնտու է, այն օլիգարխային ձեռնտու է, բայց հավանաբար այդ կենտրոնացումը փորձում են ճգնաժամը հաղթահարել կամ ուրեմն նաեւ տանել, եթե դա չստացվի։ Ես այս միտումն եմ մեջը տեսնում։ Տեսեք ինչ է լինում։ Հիմա եթե մենք երկրի բնութագիր, եթե քաղաքական ռեժիմի իմաստով տալիս ենք, այսպիսի տեսակ կա։ Օլիգարխիկ բյուրոկրատական, օլիգարխիկ բյուրոկրատական վարչակարգը կամ կառավարման համակարգը ինքը վերարտադրում է եւ գործում է շրջանակներում։ Այսինքն նա էլիտայի ազատ բան այսպես ներգրավում թույլ չի տալիս, այս բոլորը կատարվում է արոնակցական, հարազատական եւ այլ խնամի, բարեկամ եւ այլն եւ հին ընկերություն շրջանակներում։ Այս տարբերակն է ընտրվել, որը վատթարագույնն է, վատթարագույնն է, ամենատեղս դրան չպետք է գնային, բայց մենք գիտենք, որ Հայաստանում նեպոտիզմ է կամ արոնակցական կապերով ապրելը անկախության տարիների մեծագույն նվաճումներից մեկն է, որը պետականության կործանիչ ուժ է։ Մի բան եմ ուզում ենթադրեմ, ես միջի հիմա չեմ հավատացել Քոչարյան վերադարձին, այսինքն որևէ նշան չկա, որ վերադարձը, բայց ես անգամ այն դիտորդների լրագրության աշխատակիցների եւ նկատառումը, որ Քոչարյանը իր կադրերով վերադառնում է, դա ակնհայտ է, հիմա ինքը կվերադառնա, թե իր ռեժիմը կվերադառնա, չգիտեմ։ Սա նաև երկրորդ բանի ապացույց է, բոլոր դեպքերում Քոչարյանի ժամանակ զարգացում եղել, հիմա շինարարություն եւ այլն, ես այն քննադատում, կարծես թե շինարարություն վատ բան է, որ բում է ապրել։ Կարող ես փորձը կա, էլ ես կադրերի միջոցով ճեղքում անել, որտեղ վիճակը գրեթե ոնց ասեմ, չեմ ասում, ասեմ անհուսալի, բայց հուսալի չի։ Հավանաբար մեջ կա սա, բայց կամ գոնե այդպես պիտի տեսնենք իրեն։ Իսկ համաձայնեք այն գնահատականի հետ, որ այս վերանշանակումները եւ հին կադրերի վերադարձը վկայում են մի բանի մասին, որ իշխանությունը պարզապես կադրային սով է։ Չեն թողում, ինչու է սով։ Իրենք չեն ուզում իրենց միջավայր ընդգրկել նոր մարդիկ։ Մենք այն ժողովուրդն ենք, որ կադրային սովի բան չունենք։ Եթե նույնիսկ երկրներ ներսում այդ սովի խնդիրը կա, կարող են աշխարհի տարբեր երկրներից համարսանական կրթությունով, դաստիարակությամբ, զարգացածության եւ այլն ահռելի բյուրոկրատիա ներգրավեն աշխատանքի մեջ քանակի իմաստով։ Ես էստեղ հենց ասել եմ, վերատա բերեք սպյուրքից, բայց ակնհայտ է, որ չեն ուզում կադրեր, ինչ պակաս չկա, ինչ մշակույթի նախարար Հայաստանում չի գտնվի կամ որ մեկը չի գտնվի, որ ասեք ասեմ։
Անդրադառնանք ազգային ժողովին, որտեղ ինչպես ազգային ժողովի փոխոսնակ Էդուարդ Չարմազանը է ասում, նոր իրավիճակ է, այսպես ունենք 6 խմբակցություն, 4-ը հայտնի են որպես ոչ իշխանական քարիակ, 1-ը բոլորովին վերջերս իրեն հայտարարեց ընդդիմություն եւ ունենք 1 բացարձակ մեծամասնություն Հայաստանի Հանրապետական կուսակցություն։ Իրականում ի՞նչ է կատարվում ազգային ժողովում։ Ազգային ժողովից թերևս ոչ մի չկատարվում։ Եթե կառավարող կուսակցություն ունի որակյալ մեծամասնություն, ի՞նչ նշանակություն է դեղ։ Ասենք 4 խմբակցություն կա, 6-ը կա, 7-ը կա, ի՞նչ նշանակություն ունի, մանավանդ իրենցից անջատված թևի քաղաքական վարկակիցը, սա քաղաքագիտական տերմին է, բոլորին է հայտնի։ Վաղը պետք կլինի կմիացնեն իրենց։ Հասկանում եք ոնց, այսինքն ոչ մի բան էլ, այդտեղ Շարմազանով ինձ թվում է մանիպուլացիա է անում։ Ներկասնեմ մեկ այլ մեջբերում ռիպորտերից։ Հիմա փաստորեն ոչ իշխանականներն իրենց ներկայությամբ ազգային ժողովում քվեարկություններին իրենց մասնակցությամբ, իրենց հայտարարություններով, ելույթներով, կառավարությանը կամ օրինագծերի զեկուցողներին ուղղված իրենց հարցերով լեգիտիմացնում են խորհրդարանը, ինչի մասին հենց իրենք խոսում են, որպես ոչ լեգիտիմ իշխանության ձևավորած ոչ լեգիտիմ կառույց։ Համաձայն եք այս դիտարկման հետ և պարբերաբար շրջանառության մեջ է դրվում այսպիսի մի տեսակետ, որ միակ ելքը ընդդիմադիր ուժերի կողմից մանդատները վայր դնելն է, քանի որ պայքարի բոլոր ձևերը փաստի առաջ կանգնեցնելու իշխանության մեծամասնությանը, այդ թվում նաև բոյկոտը, չեն գործում և որևէ արդյունք չեն ունենում։ Տեսեք, ազգային ժողովի ընտրությունները մնում է 2 տարի, չէ՞։ Ըստ էության, օրինակ երկրի այդ ուրեմն ապահարզանը պայմանավորված ընտրությունների հեռանկարով, Արթուր Բաղդասյանը վստահաբար կամ նախագահական թեկնածուն է հիմնական, կամ այն թիմի մեջ է, որը նախագահական թեկնածուներից մեկի դերը պետք է կատարի, դրա համար պետք է մտնել կար դեպի օպոզիցիա կամ գործող վեր օպոզիցիա, եւ հիմա ենթադրենք գալիս են կամ չեն գալիս, ինչով է բան ոչ լեգիտիմ։ Եթե վերցնում ենք երկրի քաղաքական պատկերը եղած վիճակով, չէ՞, Հանրապետական կուսակցությունը նորից ունի 69-70 ձայն։ Մենացածները ուզում են դնեն, ուզում են չէ։ Դա պետության քաղաք օրենսդիր մարմնի լեգիտիմության աստիճանը քիչ էսնի, բայց լեգիտիմության հարցը չի լուծի։ Ամենից որ ես կարծում եմ, որ դա անիմաստ բան է, արվի էլ անիմաստ է դառնում, չարվի էլ։ Ուրիշ խնդիր կա, ինքն պատկերացում է, կարող է ոչ իշխանական արտահայտություններ սխալը խորհրդարանում ինչ է նշանակում ոչ իշխանական։ Իրենք էլ են իշխանություն։ Խորհրդարանը ինչ կամբողջակվես, ինքը իշխանություն է, որի մի մասը կառավարող մասն է, մյուսը ընդդիմադիր մասը։ Եթե այս ընդդիմադիր մասը իր աշխատանքի որակը բարձրացներ, մեկ, եւ անգեղծության չափը, որ մարդիկ չկասկածեին ընդդիմությունը ինչ կանով է, իսկապես ընդդիմություն, այդ ժամանակ կարծում եմ որոշ տեղաշարժ կարող է լինել։ Ի վերջո այս բոլոր փոփոխությունները, լինեն խորքային թե կոսմետիկ, բոլոր նշանակումները, եթե գումարենք դրանց նաև սահմանադրական բարեփոխումների հետ հայեցակարգի հրապարակումը եւ Սերժ Սարգսյանի խոստումը, չմնալ, հավակնություններ չունենալ նախագահի աթոռին երրորդ անգամ, այդ ամենը ուղղված է 2017 թվականի ընտրությունների նախագահական։ Մինչ այդ ինչ հնարավոր զարգացումներ կարող են լինել եւ ինչ պետք է անել, որ էական եւ իսկական փոփոխություններ լինեն։ Ես ենթադրում եմ, որ հասարակությունը բարոյական եւ այլ իմաստներով պետք է օժանդակի քաղաքացիական սեկտորի երիտասարդական շարժմանը, սրա վրա պետք է կենտրոնանալ, որտեղ մնացած տեղերը, եթե իրավիճակի վատ տարածում կամ լավացում չլինի, կդրուկ ըստ էության փոփոխություն չի լինի, սրանց պետք է օժանդակել, որտեղ սրանք իսկապես Հայաստանի Հանրապետության համար պայքար են մղում, կռիվ են դալիս ուղղակի եւ սահմանադրություն են վերցրել, սրանց պայքարը իրավական պետության համար է, հիմա իրենք ձևակերպում են, թե չէ, դժվարանում եմ ասեմ, բայց պայքարը կռիվ է Հայաստանում իրավական պետության հաստատման համար եւ սահմանադրական կարգի նորմատիվները պահելու համար, սրանից հրաշալի բան։ Ըստ էության այս շարժումը պետք է ակտիվացնել, իսկ եթե ինձ կլսեմ, ես ընդդիմությանը խոսք կտայի պատրաստվել խորհրդարանական եւ նախագահական ընտրություններին, սկսել պատրաստվել առաջինը տեսականորեն այդ պլատֆորմը ստեղծելով եւ երկրորդը բոլոր ռեսուրսներով, ոչինչ չի փոխվելու, եթե վիճակը մնա այսպես։ Հայաստանում ես խոցելի հարց է տարել, իշխանությունը չի մտածում իշխանության, ուրեմն հեղինակության մասին, սա բացարձակ կատեգորիա է, ընդդիմությունը կամ հասկանում է, կամ չուզում ընդունել դրա մասին։
kentsago, kyanko, patrastvazutyan, shat bartsa magartagi pite linen, vorovs e karoganan hartse lutsel. Մենք ունենք այն, ինչ ունենք։ Նախագահի պաշտոնում ունենք մեկին, վարչապետի պաշտոնում մյուսին, ազգային ժողովի նախագահի պաշտոնում երրորդին, նախարարների պաշտոնում ուրիշներին։ Նրանք մեծամասամբ ինչ խոսք իրենց չեն արդարացրել եւ հազիվ թե արդարացնեն։ Նրանք գուցե լավ մարդիկ են, հայրենասեր են, ցանկանում են ինչ որ լավ բան անել ժողովրդի համար, բայց փաստը մնում է փաստ, որ չեն կարողանում, որովհետեւ ժողովուրդը հոգիտի, որ ինքը լավ վիճակում չէ, որքան էլ փորձեն նրան հակառակում համոզել։ Բայց կա մեկ այլ փաստ եւս, նույն ժողովուրդն է ընտրել նրանց, համոզմունքով կամ 5000 դրամի դիմաց, կարևոր չէ, ընտրել ու հիմա լավ վիճակում չէ, եւ ամենացավալին այն է, որ քիչ հույս կա թե հաջորդ ընտրություններին նույնը չի լինի։ Այնուամենայնիվ, կուզեինք լավատեսական նոտայով ավարտել, ասել, որ դեռ ուշ չէ, որ կարելի է ինչ որ բան փոխել, դժվար է, ծանր է, բայց կարելի է, շատ կուզեինք, եւ ահավասիկ ասում ենք. Կհանդիպենք։